Ռադիացիոն քիմիական կենսաբանական պաշտպանության զորքերի զինծառայողները դաշտային պայմաններում գործնականում կատարում են բարդ մարտական խնդիր։ Նրանց գործին տիրապետելն ամենևին էլ հեշտ չէ։ Բանակի բարդ եւ պատասխանատու մասնագիտություններից մեկն է սա։ Մի խոսքով, մեր անվտանգ միջավայրն ու մաքուր օդը նրանց է վստահված։ Տեսանյութի այսօրվա հյուրն իր առաջին զինվորական քայլերն արել է դեռ ժամկետային զինծառայության տարիներին և բոլորովին այլ ստորաբաժանման կազմում։ Տեսնենք, կարող է արդյոք նա ստանձնել ռադիացիոն քիմիական կենսաբանական պաշտպանության զորքերի զինծառայողի բարդ ու պատասխանատու մասնագիտությունը։ Համադրությունս բարձր է, բնականաբար։ Սպասելիքները կարծում եմ հեշտ չի լինելու, որովհետև քիմիական գործողություններում երբեք չեմ եղել զինվորության ժամանակին։ Շատ հետաքրքիր կլինի մեր զինվորների հետ անցնել այդ պրոցեսը, մանավանդ երբ իրենք պետք է բացատրեն, իրենք պետք է ինձ ընդառաջեն։ Շատ հետաքրքիր է, չգիտեմ, լավ է լինելու մի խոսքով։ Համլետին ճանաչում են բոլորը։ Նրա ուրախ երգերը մշտապես ապահովել են բարձր դրամատուրգություն, բայց այսօր երգիչն այլ խնդիր ունի, որի կատարման համար նախ եւ առաջ համապատասխան հանդերձանք է պետք։ Որ համարը տա Կոշիկներից սկսենք։ Եվ 39-40։ Տեսնեմ։ Չէ, էս 41 է։ Էս 40 համար։ Ահա։ Էս եղավ։ Իսկ հագուստի չափսերը տեղում հասկանան, էլի, ըս ճաշակի։ Օ, չէ, ես չեղավ։ Մնա փորձեք։ Փորձում եմ, փորձում։ Այդ ձեր ունի կոշկ էլ։ Հա, կարող է։ Տեսնում եք։ Տեսանք։ Բա։ Մեծ է։ Մեծ է։ Հա, բա ինչու է։ Հեսա 50-ը։ Մի երկու ռազմեր փոքր։ Սյո, ծառայությունից 21 տարի հետո նորից զինվորական համազգեստ գրեցի ու ունեմ բարի հիշողություններ, հիշեցի զորամասս, հիշեցի ընկերներիս, հրամանատարներին, հայ մարդու մեջ զինվորությունը բանակով չի ավարտվում, միշտ պետք է մնա։ Շատ լավ ասեց, սազում ա, չէ։ Ինչքան հիշում եմ, ես վատ չէի քայլում ու հիմա որ փորձեմ, հնարավորա որ ստացվի։ Կասկած անգամ չկար, որ դաշտային համազգեստը Համլետ Գևորքյանին անշուշտ կսազի։ Առայժմ դաշտային համազգեստը։ Մինչև մարտական խնդիրը կատարելը նախ սարքավորումներին է պետք ծանոթանալ։ Անհամբեր սպասում եմ, որ տղերքը բացատրեն, թե ինչ են սրանք, ես ինչ գործիքներ են։ Զորամասի շտաբի պետ Մայոր Սարգիս Կուլակչյանն է Համլետին ծանոթացնում ռադիացիոն քիմիական հետախուզության տեխնիկական միջոցներին ու մեկ առ մեկ բացատրում դրանց օգտագործման կարգն ու նշանակությունը։ Օդը անցնում է եւ ինքը ավտոմատ կերպով հայտնաբերում է, օդում կա զարին զոման VX կամ իբրիդ տեսակի թունավոր նյութեր, թե չկա։ Գուցե փրկություն էլ կա, այո։ Փրկություն չկա, հա։ Իբրիդը միակ թունավոր նյութը, որ հակա թույն չունի։ Զորատեսակի փորձառու զինծառայողն էլ, ով գործողության ընթացքում կլինի Համլետի մարտական ընկերը, մանրակրկիտ բացատրում է պաշտպանական միջոցների կրման հերթականությունն ու կարգը։ Բարմարա վազելը վատ չի, հա։ Ես դժվար չի։ Ամենօրյա գործնական պարապմունքների ժամն է։ Համլետ ջան, ռադիացիոն քիմիական մետախուզության ջոկի կազմում ես հիմա։ Հենց այս պահից մեկնարկում են Համլետ Գևորքյանի երկրորդ մասնագիտության առաջին քայլերը։ Ետ, դարձ։ Մեքենայի մոտ գալո։ Եվ այսպես։ Չուլկին աչու ձախ չունի, չէ՞, տղեր։ Թելերը դուրս։ Համաձայն պարապմունքի պլանի։ Ուր է փոչը։ Հակառակորդի ավիացիոն հարվածի հետևանքով առաջացել է քիմիական թունավոր նյութերով վարակված տարածք։ Այա իգրայո նագարմոշկե։ Անհրաժեշտ է այն հետախուզել։ Ջոկ, գազեր։ Անջանքը Նիկոն, խեղդում է տարկիցը։ Ո՞նց է։ Նա մտերմականն է, չէ՞։ Ստեյշ ու ինբան են չի։
ինչ որ այա, բայց այս քրտնելու բանը չեն կսում ներսը։ Գնացինք, իրականում հեշտ չի շարժվել այս հագուստով։ Դե բանակում հեշտ բան չի լինի, բնականաբար։ Ռադիացիոն քիմիական հետախուզության մեքենան սկսում է իր աշխատանքը։ Վարակված գոտում արդեն քիմիկ հետախույզ Համլետ Գևորգյանն է անցնում մասնագիտական պարտականությունների կատարմանը։ Ինչ խոսք մեր բանակի ռադիացիոն քիմիական կենսաբանական պաշտպանության զորամասի զինծառայողների համար սա դյուրին գործ է, բայց արի ուտես, որ հանրահայտ երգիչ իհարկե սերժանտի օգնությամբ կարողանում է գործել անսխալ ու պահպանել բոլոր կանոնները։ Բայց շոկա ժողովուրդ, անտանելի շոկա։ Կենսական նշանակության խնդիրը կատարված է։ Իրենից ռադիացիոն քիմիական վտանգ ներկայացնող տարածքը Համլետ Գևորգյանի եւ իր զինակից ընկերների ջանքերով կարճ ժամանակահատվածում հայտնաբերվեց ու մեկուսացվեց։ Օրվա խնդիրը կատարված է։ Ժամանակն է հատուկ մշակման կետում ու հատուկ տեխնիկայի միջոցով գազազերծել հետախուզական մեքենան։ Քանի որ առաջի անգամ էր, այնքան էլ հեշտ չէր, մանավանդ այս վերջի պահես օզեկայով շարժվել է եւ այլն։ Բայց ոնց հասկացա, կողքից պրոֆեսիոնալներ էին, ես զգում էի, թե իրենք ինչ վարժ էին կատարում այս ամեն ինչը, ու կարծես թե սկար ժամանակում ես ձեռք բերեցի երկրորդ մասնագիտություն։ Այսօրվա ընթացքում Համլետը իմ կարծիքով չեմ ուզում տալ գնահատական, ինչ մակարդակի վրա նա իրականացրեց իր գործողությունները որպես ռադիացիոն քիմիական կենսաբանական պաշտպանության զորքերի զինծառայող, բայց կարող եմ վստահ ասել, որ նա ձեռք բերեց փորձ, մասնագիտական գիտելիքներ եւ պետք եղա ժամանակ կարող է կիրառել այդ ամենը։ Ամենայն դեպս կարևորությունը հասկացա քիմիական զինվորական քիմիական, այսպես ասեմ, պրոցեսների կարևորությունը հասկացա։ Շատ շնորհակալ եմ ձեզ, պարոն մայոր, ծանոթացնելու ինձ այս ամեն ինչի համար։ Եվ շնորհակալ եմ, որ այդպես արեստավարժ զորք ունեք, արեստավարժ զինվորներ եք դաստիարակում։ Ահա եւ բանակի բարդ մասնագիտություններից եւս մեկը, որին տիրապետել կարող են ոչ բոլորը։ Իսկ Համլետ Գևորգյանն ապացուցեց, որ բացի լավ ու սիրված երգիչ լինելուց, անհրաժեշտության դեպքում կարող է իրականացնել նաեւ ռադիացիոն քիմիական կենսաբանական պաշտպանություն։ Զավեն Մաթեոսյան, Ֆելիքս Շախտոյան, Անդրանիկ Արտենյան, Զինուշ